Բարև ձեզ։ Ծրագրող եմ, որվա խորթի հետ կապված, հա, այսօր տոնում ենք Ղարանի ճակատը մաքնա այսօր, որ 2010 թվականին մեր պապերը կանգնեցին սիրել եւ հաղթեցին ձգել, թողեցին մտնել ապարան։ Դուք գիտեք, որ շատերը եղամներով են եղել, փոցերով կամ այն օգնել են, փամփուշներ են դերը տվել տղամարդկանց։ Իմ պապայից խոր ես պարնել ա ձանցյան շմավոն ստեղ կրվել ինքը։ Ես խամբան շատ ուրախ ենք, որ ապարանից ենք, մեր ապանը երբեք չի պարտվել, չի պարտվի, եվ ասվաստան, որ մեր երկիրը հաղթող դառնա հիմա։ Խաղաղ երկինքն է մեր ազգին հիմա։ Եվ այն քաղաքականությունը, որ հիմա տարվում է Հայաստանում, ձեզ շատ ինձ շատ։ Մենք հիշում ենք, որ հենց թեկուզ ապարանցիները, հա, ինչ ձևով էին ընդունում Նիկոլ Փաշինյանին, այսօր ինչ խոսքում եք հենց սկզբից ընտրել ենք, բայց հետո շատ փոշմանել ենք։ Դուք ևս փոշմանել եք։ Այո, ես։ Ինչու, ի՞նչն է պատճառը։ Որովհետև ինքը արդեն հող ա տալիս։ Այնքան բաներ եղավ, զինվորի մորը քաշ տվեցին ասֆալտով մեկ։ Հետո շատ անօրեն բան էր, դրա համար էլ չենք ընդունում։ Հիմա չենք։ Լավոր ձեզ։ Ձեզ էլ լավոր։ Բավոր։ Ձեր մայիսի 28-ը տեսարպարապատի հապարանի ճակատամարտի հաղթանակի օրը։ Ձեզ էլ լավոր։ Օրվա խորհրդի հետ կապված, այ այ պահին այս պահին գտնենք ապարանում։ Շատ բան ունենք ապրում, մանավանդ այսօր, երբ որ աղետ է եղել մեր հայերի շունի մասում, ցավում եմ, որ այսպիսի բաներ են լինում, բայց ասեմ ձեզ, մեր մեջ մի հույս կա նորանոր հաղթանակներ, որպեսզի մենք հիշեցնենք աշխարհին, որ մենք հաղթանակող ազգ ենք, առանց հաղթանակ մենք չենք կարող ապրել և շնչել և բարգավաճել։ Ուսի պետք է բոլորս համախմբվենք մի գաղափարի շուրջ, մեկս մեկի կողքին լինենք, ստեղծագործենք, նորանոր նորարարություններ անենք ռազմական ոլորտում և կարողանանք հաղթահարենք այս դժվարին պահը։ Կեցրե մեր Հայաստանը պատմական, կեցրե հայ ժողովուրդը և կեցրե Աբարյանի հերոսամարտը, ինչպես նաև մեր բոլոր հերոսամարտները, Սարդարաբանդի և մյուս, և փառք այն տղաներին, ովքեր պայքարած են Եղաբլուրում, և փառք այն տղաներին, ովքեր այս պահին սահման են պաշտպանում, շնորհավոր մեր տոնը։ Այ դուք ասում եք պատմական Հայաստան, սակայն Նիկոլ Փաշինյանը իրական Հայաստանի մասին է խոսում։ Գիտենք ինչ, իմ պապը ծնվել է հարս քաղաքում, Ֆրանսիա, ես գնացել եմ տեսել եմ, ես ունեմ հիմնովին փաստաթուղթ, թուրքերը ընդունել են այդ փաստաթուղթը, զարմացել են, որը տրված է ինձ Միացյալ Նահանգներից, որ ինքը ասում ա և իրատունը քանդել են, բայց հողը ասեցին հետ կտան։ Պարոն Փաշինյանը, ես մի բան կասեմ, ամեն մեկը իր կարծիք ունի, բան չունեմ ասելու, բայց բոլոր դեպքերում մենք ունենք նաև մեծ հայրենիք, որը գտնվում է օտարության մեջ, ապա 100-ից ավելի։ Շնորհակալություն։